Говорят, что вы ушли из этой семьи. Почему? Расскажите. Он вас тоже избивал? Ռուս լրագրողները փորձում են հասկանալ, թե ինչ է կատարվել Խաչատուրյանների ընտանիքում։ Սպանված Միխայելի կինը հարցերին չի պատասխանում։ Տարիներ առաջ նա վերցրել է որդուն ու ամուսնուց հեռացել, երեք դուստրերին թողնելով նրա հետ։ Խաչատուրյանների հարևանները վիճում են, Միխայելը սադիստ էր թե ոչ։ Հարցը երկու ճակատի է բաժանել շենքի բնակիչներին ու Միխայելի ընկերներին։ Դպրոց գնալու փոխարեն ես ձեզ ցույց կտամ նկարներ, կտեսնեք, թե աղջիկներն ինչով էին զբաղված։ Միխայելի ընկերը պնդում է, աղջիկներն ունեցել են անառողջ հակումներ, բայց սա կտրականապես հերքում են աղջիկների հարևանները։ Միշը так издевается над детьми? Ես հարցնում եի աղջիկների մորը, ինչու է հայրը նվաստացնում երեխաներին։ Նա ասում էր, որ իրենց ընտանիքում այդպես է ընդունված։ Իրենց հորը դանակի մոտ 40 հարվածով սպանած երեք քույրերը պնդում են, հայրն իրենց նկատմամբ բռնություններ էր կիրառում։ Սարսափելի կտանքների էր ենթարկում եւ սպառնում էր սպանել։ Միջնեք եւ կրծեր քույրերը 1 տարում դպրոց գնացել են 7 անգամ։ Նրանք մեզ սարսափելի պատմություններ են պատմել, հայրն աղջիկներին պարբերաբար ծեծում է, թույլ չէր տալիս դպրոց հաճախել։ Հայ քույրերին իրավապահները դեպքի վայրում են հարցակննել, որ պարզեն իրենց հորը սպանելու հանգամանքները։ Աղջիկները ձերբակալված են, 5 շաբթի դատարանը կքննի նրանց կալանավորելու հարցը։ 17 տարեկան աղջկան սպառնում է 10 տարով ազատազրկում, 18 և 19 տարեկան քույրերին ցմահ բանտարկություն։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։